Իրաստան քաղաքի Սուրբ Աստվածածին եկեղեցին մարտի առաջին եկեղեցիներից է, որը հիմնադրվել է 1881 թվականից 1883 թվականները տեղի գաղթած պարսկաների կողմից։ 2014 թվականին Կոտայքի թեմի առաջնորդ Արաքել արքիեպիսկոպոս Կարամյանի գլխավորությամբ եկեղեցում քահանա նշանակվեց Տեր Համազասպ քահանա Գրիգորյանը։ Եկեղեցին կառուցվել է Քարվանսարայի գյուղացիների ջանքերով և միջոցներով։ Եռանավ բազիլիկ ոճով կառուցված աղոթարանի պատերի մեջ ագուցված են 13-ից 15-րդ դարերի խաչքարեր։ 19-րդ դարում, երբ վաղուց արդեն ավարտվել էր եկեղեցու կառուցումը, բնակիչները որոշում են նաև զանգակատուն կառուցել, որպեսզի զանգերի ղողանջը տարածվի թաղամասով և իրենց հրավիրի ժամերգությունների և պատարագների։ Այսօր եկեղեցին շարունակում է իր լուսավոր առաքելությունը կատարել այս քաղաքում և օրեցօր մեծացնել իր համայնքը։